Բարեկամներ, հերթական ողջույնները Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզից, Սիսիանի տարածաշրջանից, Երկիր մեդիայի եթերում Երկիրը, Երկիրը հաղորդաշարն է։ Այո, մեր նախորդ թողարկումները հուսով եմ դիտել եք, համոզված եմ դիտել եք, որովհետև հետաքրքիր է։ Հետաքրքիր է, ինչպես են ապրում մարդիկ, ովքեր հայրենիք են պահում, ովքեր ապրում, աշխատում, առարում, զավակներ են ունենում հայրենիքում, իրենց հարազատ գյուղերում։ Այո, մի քանի գյուղերի ենք այսօր անդրադառնում և շարունակում ենք անդրադառնալ, Գորայքից սկսած մինչև Շաքի, այո, մոտ 8-9 գյուղ այսօր դուք կտեսնեք, այո, այս ընթացքում դուք կծանոթանաք բազմաթիվ լավ մարդկանց հետ։ Կոնկրետ մենք հիմա Սառնակունք գյուղի մոտ են, ովքեր հիմնականում վարորդ են կամ այս մայրուղիով Երևան, Արտաշատ, Արարատ, Եղեգնաձոր, Վայք գալիս եւ մտնում են Սյունիքի մարզ, գիտեն, հիմնական այս ավտո գազալցակայանը շատ-շատերին ծանոթ է, ուր նաեւ նստում, հանգստանում, մի բաժակ սուրճ են վայելում, նաեւ այս տարածքը ծանոթ է իհարկե վարորդներին, հատկապես իր հայտնի արագաչափով, որ հաճախ շատերին նկարում է եւ գալիս է հանրահայտ թուղթը իր տուգանքներով։ Այս տարածքը հայտնի է նաեւ փոքրիկ վաճառակետերով, եթե այլ մայրուղիների վրա տանց, խնձոր, մանդարին, ծիրան եւ այլն ինչ է վաճառում, այստեղ հիմնականում ուտելի բույսեր եւ խոտաբույսեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Նորա։ Տիկին Նորա, սա գիտեմ, որ ավելուկ է, կարել է նայել։ Նայեք։ Անուշ ավելուկի հոտ է գալիս, այս սարերի ավելուկն է։ Այո։ Ինչ արժի սա։ 1000 դրամ։ 1000 դրամ։ Ու հետաքրքիր է, այս մի կապ հավաքելու համար մարդ ինչքան ժամանակ է ծախսում։ Շատ։ 1 ժամ, 2 ժամ։ Գնում ենք դաշտեր, հեռու դաշտեր, հավաքում բերում ենք։ Դուք էլ եք հավաքում։ Այո, ես էլ եմ հավաքում։ Այնպես չի, որ միայն վաճառում եք։ Մարդիկ չգիտեն ինչ բան է խոտաբույսը, դրա համար քիչ են գնում։ Շատ մարդ չգիտի ու հարցնում է, դաժե ճաշ պատրաստելու ձև չգիտի, հարցնում է ոնց պատրաստենք, ավելի շատ այդ բաները չգիտեն օտար երկրացիները, որ գալիս են գնում են տուրիստները, մանգալու հարցում են ոնց պատրաստենք, ինչ անենք։ Այս կողմերում լավ սխտոր է լինում, լավ ավելուկ է լինում ու ավելուկով սխտորով շատ համեղ ուտեստեր։ Դուք Սառնակունք գյուղից եք։ Ոչ, բնիկ Սառնակունք չեմ, բայց ստեղ մամուս։ Ստեղ եք ապրում։ Հարց եք եկել, որտեղից։ Տոլորսից։ Տոլորսն է լավ գյուղ, թե Սառնակունքը։ Ամեն գյուղ իրան։ Չէ, կամ-կամ։ Երկու գյուղն է շատ նավ, անդե բնությունը, ամեն տեսակի մրգերն աստեմ, միայն խոտաբույսեր, կարտոշկա, լուբի։ Մեկ ուրիշ անգամ գնալու ենք անպայման նաև Տոլորս, հիմա մտնում ենք ձեր ներկայիս գյուղը, Սառնակունք, թույլ կտաք։ Համեցե, գնացեք։ Գնացինք։ Հաջողություն։ Ստեսյուն։ Հիմա արդեն Սառնակունք գյուղի կենտրոնում ենք, գյուղամիջում, մինչև գյուղի ներկային անցնելը մի քանի խոսք կուզեի պատմությանն անդրադառնալ, մի քանի խոսքով, այո, մեր հինավուրց, մեր հին գյուղերից մեկն է, ճիշտ է, Սյունյաց կողմերում շատ հին գյուղեր կա, մի քանիսին էլ մենք արդեն անդրադարձել ենք, ինչով է հայտնի Սառնակունքը, հռչակավոր ժայռապատկերներ, ժայռականդակներ, ուր մանրակրկիտ ներկայացված են հայոց լեռնաշխարհում բնակված դեռևս այն ժամանակներում բոլոր կենդանիները։ Ցավում է, որ մենք չենք կարող այնտեղ մեկնել, շատ հեռու է, ճանապարհել չկա, մոտ 20 կիլոմետր։ Հիմնական գյուղը առաջնորդում եղել է Որոտանի կիրճում, թե ինչպես է կոչվել շատ հնում, գոնե ինձ հայտնի չէ, մի կարճ շրջան օտարահունչ անուն է ունեցել, Ղալաջուղ, հետո իհարկե փոխվել է։ Իսկ 1924 թվականին, երբ արդեն խորհրդային Հայաստան էր, ինչու եմ նշում խորհրդայինը, որովհետև սկզբում մի տեսակ խառնել էինք ամեն բան, գյուղերին խորհրդային ժամանակաշրջանում ինչ-որ հիմար անուններ էինք դնում։ Սայբալու, Սայբալու նշանակում է Սառնակունք, թե ինչու 1924 թվականին, երբ գյուղը տեղափոխվեց ներկայիս այս կարելի ասել հարթավայրային մասը, կոչվեց Սայբալու, հայտնի չէ, որովհետև այստեղ երբևէ թուրք թաթարներ չեն բնակվել, այստեղ միշտ էլ հայեր են եղել, հետո ավելի ուշ շրջանում հասկացանք, որ Սայբալուն պարզապես մերը չէ ու գյուղն էլ դարձավ Սառնակունք, Սառնակունք, եւ այս գյուղի տարածքում առասարակ այս կողմերում լիքը Սառնակունքներ կան։ Դրանից մեկն էլ այս հուշախբյուրն է, եւ խորթային տարիներին լավ ավանդույթ կար, գրեթե բոլոր գյուղերում հուշախբյուրներ էին կառուցվում,
1941-45 թվականներին հայրենական պատերազմում զոհված սառնակունքցի մարտիկների հիշատակին։ Երկրորդ աշխարհամարտի այդ տարիները 1941-45 թվական խորհրդային տարիներին կոչում էին հայրենական պատերազմ, իհարկե հայրենական էր առաջին հերթին ռուսների համար։ Սառը ջուրը ակունքներից է գալիս, խողովակներով հասնում այստեղ։ Ինչու թեքվեցինք հատկապես այս կողմը, այս պատվանդանը տեսնում եք։ Ժամանակին դարձյալ խորհրդային տարիներին մեծ առաջնորդ Լենինի չէ, Ստալինի արձանն է այստեղ եղել, բնականաբար 1960-ականների սկզբին գուցեև տեղահանվել է կամ ջարդվել կամ քաշել գցել են, ինչպես օրինակ Երևանի հաղթանակի զբոսայգում տեղադրված Ստալինի արձանը, եթե այնտեղ Մայր Հայաստանը հետո տեղադրվեց, այստեղ ոչինչ էլ չի եղել, ժամանակի երևի թե Խորհրդային Հայաստանի կամ Խորհրդային Միության դրոշն է եղել, հիմա լավ է, որ հայոց եռագույնն է ծածանվում։ Մամուլ Վարդանյանը գյուղի վարչական ղեկավարն է։ Պարոն Վարդանյան, ես սկզբում մի քանի բառով ներկայացրեցի մեր հանդիսատեսին, հեռուստադիտողին։ Գիտեմ, որ ունեք լավ կառույց, մշակույթի տուն կամ ակումբ ժամանակին, բայց հիմա չեմ հասկանում, նորոգվում է, թե կիսանորոգ է, ինչ է։ Հիմի տանիքը փոխված է, պատվանները փոխված է, մնում է ներքին հարդարման աշխատանքները։ Ես էլ բյուջեով երևի եկող տարի 18 թվականին էլի լրիվ կավարտենք։ Կարքին գործ կլինի։ Հա, արդեն կծառա է ժողովրդին։ Ուրեմն ունենք հին գյուղապետարանի կամ վարչական շենք, ունենք նոր, բայց հինը մնացել է, նորը խարխլվել է։ Սովետական տարիների վերջում կառուցվածները ամբողջությամբ անորակ էին։ Անորակը դարձել է ինչի համար, որովհետև ջերմության հարցը մի քիչ դժվար է լինում, որ ջերմցենք, դրա համար էլ այնտեղ տեղափոխվել են, այս հին շենքը վերանորոգել ենք մանկապարտեզ և գրասենյակ ենք սարքել, գյուղապետարան։ Համի նույնպես եկող տարի, թե ես երևի տարի ես հոկտեմբեր ամսից ես հին առաջվա գյուղապետարանի շենքը կվերանորոգ։ Գյուղում հիմա քանի բնակիչ ունեք։ Հիմա 470 հիմնական։ Աշխատող, ապրող, արարող մարդիկ, ովքեր հիմնական պարզել գյուղատնտեսությամբ են զբաղում։ Հիմնական անասնապահությամբ, դաշտավորությամբ, դաշտավորությունն էլ հիմնական դժվարությունը կանման նրանում, որ չունենք մեքենատրակտորային պարկ, հին 70-ական թվականների տեխնիկայ է, այսօր դժվար է դրանցով գործել։ Աշխատող գյուղացին գյուղում կարող է ապրել, ընտանիք պահել, գուցե նաև լավ ապրել։ Լավ իմիջ այլոց, որ ասեմ, լավ, ավել լավ չի կարա, բայց որոշ աշխատողներ կան, այսօր զգացում է դրան շարժը, բայց բնությունը չի թողում, այսօր համի 50 կիլոմետրի վրա հասնում են մինչև Քյալբաջար, ընդես խոտ են տեղափոխում, հետի լրիվ ծախսերը, մարդիկ վարկեր են վերցնում, որ այդան խոթուն ճանա։ Մեր նպատակը աշխատող մարդկանց հետ ծանոթանալն է, այն աշխատող մարդկանց հետ, ովքեր գիտեմ, որ իրենք իրենց աշխատանքով են հայրենիք պահում, ովքեր գիտեմ, որ իրենք իրենց աշխատանքով տուն ու զավակ են պահում, ովքեր գիտեմ, որ վաղը իրենց զավակների համար ավելի լավ հայրենիք են կերտելու, բացառապես աշխատանքով։ Շրջան գյուղով։ Հիմա արդեն անգին տատիկ ես տաննենք ու անգին տատիկը անգին չորաթաններ է պատրաստում, անգին տատիկ ոց եք, լավ եք։ Լավ է, ոչինչ, լավ ենք։ Հիմա դուք մեզ ու հեռուստադիտողին պատմում եք, թե ինչ է չորաթանը, ինչպես է պատրաստում, ինչից է պատրաստում։ Կովի կաթից կտում ենք։ Ոչխարինը չի լինի, ասենք։ Ոչխարին էլ լինի, բայց ոչխարը մը դժվար են կտել, էլի ջահելներ չեն կտել, մենք ենք երեն ժամանակ։ Կտում ենք, նայի, ինչքան չկա։ Այս դեղ որ ճանճերը չհավատ։ Հա, այս փռել են, որ ճեղտը փոշ։ Դրանը սա փափուկենը ավելի չոր երևի։ Էնան չորացեց, չէ՞ նա տեղն էլ արդեն։ Հետո կովը կտում ենք, մածուն մերում ենք, լցնում ենք տոպրակը, քամում է, պնդանում է։ Հետո հանում եմ ալուրը, բանը կծում եմ, այդպես սարքում եմ։ Ուրեմն սրա մեջ կա ալուր ենք կծում, մի քիչ մածուն, հա, մի քիչ աղ եմ կծում,
որ չփչանա։ Հետո սարկում եմ, ժամանակին էր, որ ուտել են, տրորում եմ։ Չաշի անում Քալագյոշ եք սարկում։ Հա, քալագյոշ։ Ուեն լավ այն մեր յուղի ամենալավ ընտիր ճաշը, խաշը, քալագյոշը։ Դա ձմեռային կերակն է։ Հա, ձմեռվա։ Լավ էս կաթնամթերքներից ասենք կաթը վաճառեցիք, մածունը պատրաստեցիք, վաճառեցիք, թթվածը պատրաստ։ Պանիրի խորա, պանիրի խոր։ Պանիրը լունեք։ Խորաս պանիրը։ Ցույց կտաք։ Կանի մեզ սպասեր։ Խորաց պանիրը ասում են շատ լավն է, ոչ թե ասում եմ, ես էլ եմ ասում։ Կան, հետ մեր շուշած տեղից, մեր օպեվանը խանեմ։ Հիմա անգին տատիկը կբերի։ Հեսա, մեր օպե չտեվի, իմս մեր չորնի կնեմ։ Ասում եմ, մեկ օպե չի տեվելու, հիմա տեսնենք որտեղ է, հորելու, որտեղից է բերելու։ Հա, արի, թելը բացել է, դիտես ինչ ուտ է գալու, հա։ Հիմա ասեք, սա ոնց եք հորում, այսպես ասենք։ Այդ էլ հորում ենք, լավաշ բերեմ կերեք, չէ տղներ։ Չէ, չենք ուզում ուտել, բայց պանիրը մերում եք կանաչեր ունենով։ Պանիրը անել ենք, մի քիչ այդպես մնալի հասնել էլ աղնուտումա, հետո տրորել եմ կանաչին, մեր կուբի բար էլ կցեմ, կծուբի բար, հետո սխմում ենք այդ ամանների մեջը։ Ահա նստի տապում։ Նայած իշ մարդ էլի, հետո ուտելի ժամանակ… Հետո սա հող է, հողի մեջ այս պարան բերանքսի վայր, հա դնում ենք… Հա, կապում ենք, հետես բերանեց, հետես ավել, խորում ենք ես հողի մեջը, տարբեր տեղել ունեմ հալ, հետ անեց ես սիեր ուտել եմ, որ երեխեք ուտում եմ։ Բայց ասպ, մեր ժողորդը լավն է, մեր երկիրն էլ լավն է, չէ, մեր Հայաստանից լավ տեղ կա, ինչի։ Մեր Հայաստանը լավն է, աշխատանք լի, երիտասարդությունը աշխատի, լավն է, հիշմարդ ուր բնական, ուր ապրելու տեղը լավն է, գնում եմ Երևան երկոր չեմ մնալ, այդ համ իմ տունս, իմ տունս, այդ ենց, հիշմարդ ուր տունը տեղը ապրուստը լավ է։ Շնորհակալություն, սիրելի անգին տատիկ, այո, անգին մարդիկ են ապրում նաև Սառնակունքում։ Պատումը Սառնակունք գյուղի մասին, փոքրիկ պատումը մեր հայ մարդու մասին, մենք սկսեցինք Երևան Գորիս մայրուղու վրայից և ավարտում ենք Գորիս Երևան մայրուղով։ Այո, Սառնակունքը մեր հնագույն գյուղերից է, մեր միջին մեծության գյուղերից մեկն է, գտնվում է այս մայրուղու վրա և մայրուղին էլ որոշակի առումով աշխատատեղեր է տալիս գյուղին, բայց հիմնականում այո գյուղացին զբաղում է գյուղատնտեսությամբ, հիմնականում զբաղում է անասնապահությամբ։ Հիմա այս պահին այստեղ փոքրիկ անձև է տեղում, սովորաբար ասում ենք, թե ավելի լավ բան, քան ամառային անձևը չկա, բայց գյուղացու համար այս անձևը որոշակի առումներով վնաս է տալիս, որոշակի առումներով բարդություններ է ստեղծում, որովհետև հիմա խոտքաղի շրջան է, իսկ խոտը պիտի չորանա, խոտը պիտի հակ դառնա, եթե հանկարծ եկավ ու խոնավացավ, գյուղացու համար մեծ խնդիր է առաջանալու, խոտը պարզապես կարող է փչանալ։ Մենք մեր ճանապարհը շարունակում ենք, հանդիպելու ենք վարկյաններ անց, րոպեներ անց ու շարունակելու ենք պատմել Սյունիքի մարզի գյուղերի մասին։ Մեզ մնացել է այցելել երկու գյուղ՝ Ծղուկը և Գորայքը, որ նույնպես ապրում են մարդիկ, ապրում են խիստ պայմաններում, մեր ամենաբարձրադիր գյուղերից են, ամենացուրտ կլիմա ունեցող գյուղերից մեկն են, բայց նրանք ապրում են իրենց գյուղում, իրենց հայրենիքում, սիրում են իրենց գյուղը, սիրում են իրենց հայրենիքը, մեր միակ հայրենիքը Հայաստանը։